Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն է հրապարակել Երևան քաղաքի բնակիչ ԳՍ-ի բնակարանում մեծ քանակությամբ ռազմամթերք հայտնաբերելու մասին։ Քնչական գործողությունների, այդ թվում խոզարկության արդյունքում արգրավել և փորձաքննության են ուղարկվել շուրջ 6000 փամփուշ, 15 նռնակ, նռնակի ճայթիչներ, տրոտիլ պայթուցիկ նյութեր, կապսուլ դետոնատորներ, ազդանշանային հրթիռներ, ինքնաձիգի լիցքավորված փամփշտակալներ, հակատանկային ականանետ, ռադիոկապի միջոց, ականորսիչ և այլն։ Ձերբակալվել է երկու անձազգային անվտանգության ծառայությունից հայտնում են, որ ստացված դատավարական և օպերատիվ տվյալների համաձայն հայտնաբերված ռազմամթերքը կարող է առնչություն ունենալ ոստիկանության բարեկապահական ծառայության գնդի տարածքը զավթած զինված խմբի հանցավոր գործողության հետ։ Նախագահության ընթացքում ստուգվում են ինչպես այս, այնպես էլ հավանական այլ վարկածները։